փորձենք նայել, թե ինչ քաղաքականություն է վարում ընդհանրապես Ադրբեջանի այսօրվա կառավարությունը կամ իշխող էլիտան, ու կհասկանանք, որ ինքը համարում է դեռ սպառնալիք հատկապես թալիշներին։ Ես ուրեմն մի ուսումնասիրության նախնական արդյունքներով կիսվեմ ձեզ հետ, ուրեմն ինքը համացանցը, ընդհանրապես ցանցը, ցանց հասկացությունը անվտանգայնացված է այսօրվա Ադրբեջանում, եւ ուրեմն քաղաքականությունը, որ Ալիևի ռեժիմը վարում է իր քաղաքական ընդդիմադիրների նկատմամբ, նույնն է այն քաղաքականության հետ, որ ինքը վարում է էթնիկների ներկայացուցիչների, այդ թվում նաև թալիշների նկատմամբ։ Նկատի ունեմ համացանցում ակտիվ անձանց հետապնդումը նույնիսկ երկրի տարածքից դուրս, հատուկ ծառայությունների միջոցով տվյալ անձանց առևանգումը եւ վերադարձը Ադրբեջան, իր քաղաքական ընդդիմադիրների նկատմամբ նույնն է, ինչ քաղաքականություն, որ վարվում է նույն կերպ նաև թալիշների նկատմամբ։